Ուրդղալաուրիս գամգեբելի կարտուլիոցնըպիս ինաղմդեք թորմետի ծլիշվուլսացի խենեպս բեժան գիգիտելաշուլի շուլմա կոալիցիիս գազետեպի դախիադը պոլիտիկ ուր դեպատեպշի չայրթո ինցիդենտի մաշին մողթա Հետվա Սատի խոտքանի կարտուլի ոտքն է բարոդեսաց սակարտուլոչի կեմի նացիսավ է բիտա կեմի կոտնիս մոգալակ է բիղուպ է բոտ է Սատի խո Մամաշենի Սատի խո մաշի Մամաշենի ակի խոտա մուշավովտա Ուղղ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 ղ